Ընկերներ, բացատրում եմ ինչպես մտնել ընկերության կայք։ Եթե ստացել եք ինձ այն հղումում, WhatsApp-ով կամ Viber-ով, կարող եք այդ հղումով մտնել, միանգամից սեղմել այդ հղումի վրա։ Կամ եթե չեք ստացել ինձ ոչ մի հղում, ուղղակի մտեք ձեր Google-ը կամ Safari-ն, որտեղ ուզում եք։ Փնտրելու դաշտում գրեք ուղղակի Faberlic բառը, կարող եք անգլերեն գրեք, կարող եք ռուսերեն գրեք, կարող եք հայերեն գրեք, Faberlic։ Եվ փնտրում եք Faberlic բառը։ Մտնում եք ընկերության կայքը, տեսեք faberlic.com, սա ընկերության օֆիցիալ կայքն է, faberlic.com։ Երբ որ մտնեք կայքը, առաջին աջ անկյունի, տեսեք, վերևը կլորակի մեջ մարդուկի նշանն է։ Աջ անկյունի վերևը սեղմում եք այդ նշանին և այստեղ պետք է գրեք ձեր լոգինը, պարոլը, որ դուք SMS-ով ստացել եք։ Դուք երկար թվեր եք ստացել, երկար թիվ դա ձեր լոգինն է և կարճ թիվ դա ձեր բանալին է։ Այստեղ վերևը գրում եք ձեր լոգինը, իսկ տակը գրում եք ձեր բանալին։ Իմ բանալին փոխած է, դրա համար սենց երկար է, դուք եք արեք ձեր բանալին փոխեք, ցանկացած ուրիշ բանալի դնեք։ Բայց դուք ստանդարտ ստանում եք մի հատ 9 նիշանոց թիվ 7-ով սկսվող հիմա և մի հատ էլ 5 նիշանոց բանալի։ Վերջ, այդ լոգին պարոլը ճշտությամբ ձեր SMS-ը, որ ստացել եք, գրում եք այստեղ ձեր կաբինետում և մուտք եք գործում։ Անպայման տվեք, որ ձեր հեռախոսը հիշի ձեր լոգին պարոլը։ Չնայած շատ դեպքերում տալիս ենք հիշել, բայց ինքը մեկ-մեկ էլի դուրս է գալիս։ Ինչ եք անում առաջին հերթին, ձախ անկյունի երեք գծիկների վրա մտնում եք և նայում եք մեր ապրանքատեսականին, արտադրանք բաժինն է, դուք պետք է նայեք։ Այստեղ դուք կարող եք փոխել նաև Հայաստան, Ռուսաստան, հայերեն, ռուսերեն, դուք նայեք ձեզ որն է հարմար, բայց ձեզ ամենակարևոր գործը երեք գծիկների մեջ արտադրանքը նայելն է։ Ասենք, կարող եք նայել նորույթները կամ կարող եք նայել սենց խնամք, օրինակ, տեսեք, խնամք բաժինը, ինքը մեծ բաժին է, դեմքի խնամք, մարմնի խնամք, եթե մարմնի խնամք մտնեք, տեսեք, ինքն էլ է բաժին, ցնցուղի լոգանքի համար աքսեսուարներ, կազմվածքի շտկում, հոտազերծիչներ, ասենք մտնենք հոտազերծիչներ, չէ, սխալ, կազմվածքի շտկում մտա, մարմնի կորեկցիայի համար սենց կրեմներ կան օրինակ։ Այստեղ կարող եք մտնել տուն, օրինակ տան խնամքի միջոցներ, հագուստի խնամք, լվացք, կոշիկի խնամք, սպասքի խնամք, այստեղ կարող եք նայել ամանի հեղուկները օրինակ։ Այստեղ շատ լավ բաժին կա, առողջություն, շարք, կահեր և սննդային հավելումներ, սրանք այսօր պարտադիր բաներ են, որ բոլորի տանը պետք է լինի, վիտամիններ, բիոդաբավկեք, ամեն ինչի վիտամին ունենք։ Այստեղ ներքև էջեր կա, տեսեք, ոչ մեկ ներքև տալիս է էջեր, որ կարաք թերթեք, այդ էջերով էլ կարաք թերթեք, ավելի շատ տեսականի տեսնեք։ Եվ ինչ ապրանք, որ ցանկանում եք ձեր համար վերցնեք, դուք սեղմում եք ավելացնել զամբյուղի մեջ։ Սկզբից հարկավոր է հավաքել զամբյուղը, պրոստ ասենք, օրինակ, ես վիտամին ուզում ենք, սեղմեցինք ավելացնել, կամ ուզում ենք, օրինակ, կարդալ այս վիտամինի մասին, սեղմում ենք իր անունի վրա, բացում ենք և նայում ենք, ինչ ապրանք, ինչ պարունակություն ունի, ինչի համար են այն օգտագործում և այլն, տեսեք։ Այստեղ կարելի է նաև կարծիք թողել, կարելի է ուրիշների կարծիքները կարդալ, տեսեք։ Ասաղ, այսպես։ Օրինակ, ավելացնել զամբյուղի մեջ։ Ու վերևը աջ անկյունում արդեն տեսեք պայուսակի նշանը, որտեղ ձեր զամբյուղն է, սա իմ զամբյուղն է, սա իմ ապրանքներն են, որոնք ես ավելացրել եմ, որ Faberlic-ից պետք է վերցնեմ։ Եվ երբ որ արդեն ձեր պատվերը պատրաստ է, պետք է շարունակեք ձեր պատվերի հաստատումը։ Հələ որ ես չեմ շարունակում, որտեղ պատվերս դեռ պետք է հավաքեմ։